Եսի մաճույքը զգացել եմ սրա մեջ, ինչի համար, որ գյուղ մտերենք պատիվ, հարկանք, ոչխար մորդել, հետո ասում էին աստուտվածա, ինձ դնում էին իրանց ուսերին, նվակելով բերում էին լարի մոտ. Այն ժամանակ հետաքրքրություն շատ էր, հիմի կոր էր էլ չկա, ինչ. Վախենում են այս դիկտոքոր, չոյք վախենամ, վախենում, վախենամ. Եթե որ ձերեց ես կար նորից աշխարգայի, ես էլ ետ գործ ընկանի, թե կուս հիմա հիաստաված եղնեի։ Dai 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 tarararam tiridari diridiridan larara tiridiridiridan tiridaridari diridai mat sterkane mat ididai tarararidam darai tarararidaridam tiridaridaridiridan Knyaz-ը ասում եմ լավ վարպետեղ է պարի, բայց եթե նրա լարը կապեիր But two inch can they eat, but one thing make them one circumura, love what, as if when Magradi Viren Nesta, Skitchella or Kaine and the Ritzeter and the Koine and Miss Kochitish. Utat Yereka and Marzel. Սա երեխեքը պետությունը հավաքած երեխա է։ Յոսեփին որ վերցրի, բոլոր մանկատներ Հայաստան ման եկա, տեսա որ հարմար։ Ինքը ինձի վերց է, այսքան տարի պահելա, մեծացրելա, բայց որ ինքը իրա սրտի մեջ չի սիրում ինձի, հետո էլի։ Ինչ բերել է աշխատել եմ, մի տարի բանա էլի վերես պարապը։ Այսքան տարի, որ ես չել է ինքը ոնց կարար ապրել։ Ես ամեն դեպքում սիրում եմ իրան։ Ինքը չգիտեմ սիրում է, չի սիրում, այդ իրա գործն է արդեն։ Հելքս չի կտրում ինձանից հետո Հոսեփը շարունակի։ Որտև զգում եմ նրա մեջն էլ հավեսը չկա էլի։